Դոբրոցենը այսուհետ կը գործի նաեւ Արթիկ քաղաքում։ Խանութպա այս ձեւաչափը մեզ է հասել արտերկրից եւ այսօր ավելի ու ավելի մեծ տարածում է գտնում։ Ինչու են մարդիկ գալիս Դոբրոցեն, հավանաբար այն պատճառով, որ այստեղի գները զգալիորեն ավելի ցածր են, քան շատ խանութներում։ Առաջի հարցը բոլոր հաճախորդների մոտ, թե ինչու այստեղ ավելի էժան ապրանք է, քան մնացած տեղերում, հիմնական պայմաններից մեկը այն է, որ տարածքի օպտիմալացման շնորհիվ, այսինքն պահեստ եւ վաճառքի սրահ նման հասկացողություն չկա, մեր մոտ համատեղված է, դրա շնորհիվ նաեւ մենք կարողանում ենք ծախսերի քիչ ծախսերի շնորհիվ, այսինքն նացենկեն, այսպես ասած ռուսերենով, գինը ավելի ցածր է լինում հաճախորդների համար, այսինքն մեր առաքելությունը ու նպատակը հաճախորդների համար ավելի հարմարավետ գին որակ մատուցելն է։ Նման աշխատանքի համակարգը հնարավորություն է տալիս խնայելու։ Բացի այդ, նման խանութները որպես կանոն տեղակայված են քաղաքի ոչ կենտրոնական հատվածներում, ինչի հետևանքով տարածքի վարձավճարն ավելի ցածր է։ Այս ամենը նույնպես ազդում է ապրանքների հավելագնի եւ գնորդի համար դրանց վերջնական արժեքի վրա։ Խանութ պահեստը իր էությամբ ոչնչով չի տարբերվում սովորական սուպերմարկետից։ Այստեղ կարելի է գնել սննդամթերք, այդ թվում միս եւ կաթնամթերք, տան իրեր, կենցաղային քիմիա եւ նույնիսկ որոշակի հագուստ։ Հիմնականում մսամթերքի տեսականից կարող եմ առանձնացնել պապամոժը, չերկիզովա, հայտնի ապրանքատեսականիներն են, որոնք սպառողների կողմից ճանաչված են եւ վստահություն ունեն բոլորի կողմից։ Տան համար առաջի անհրաժեշտության պարագաներից մինչեւ վերջ անհրաժեշտ զամբյուղը կարող են ձեռք բերել մեր խանութ սրահից։ Մինչ գնորդը կգա մանրածախ կամ մեծածախ գնումներ անելու, նախապես տեսականուն եւ գներին կարելի է ծանոթանալ Դոբրոցեն կետ.ռու կայքում։ Միաժամանակ այստեղից կարելի է գտնել հետաքրքիր բաղադրատոմսեր եւ լայֆհաքներ։ Նշենք, որ Դոբրոցենը Արտիկ քաղաքում իր դռները կբացի դեկտեմբերի 12-ին, Սասունցի Դավիթ 5, Կոտորակ 4 հասցեում։ Առավոտից խանութի դռները բաց կլինեն բոլոր գնորդների համար։ Դոբրոցեն, բարիք մարդկանց համար։